Krvi. Kálen Simoňa. Sem? Sem? Čo je spasí? Ha? Ty štasec? Ne. Ni. Havanek a Stesan Newton. Stesan Newton. My nebudeme dva angiro. Stesan Newton. Հարև ձեզ, ես Կարեն Մելքոնյան, դուք դիտում եք Let's Find Out հաղորդումը։ Հա, ես եմ։ Սարգի Սովսեփը։ Բարակը ճարը։ Ես համա։ Հովանես Համբարտունը։ Էնիկա։ Չո միշում։ Ես տրեսի այը։ Բերլին։ Լուրջ։ Լոնդոն։ Մադրիդ։ Հա, նիրոպ ենգը։ Փարիս։ Միլան։ Միլան էլ է։ Ես միրոպ է աղպը։ Ինը գերգում։ Էլի գրիր։ Ռոմա։ Բարսելոնա, եղելա։ Եղելա։ Իա։ Լավ չէ։ Թե կարելի է։ Չէ։ Սևիլիա։ Բա։ Սա Չոն բասեմ ֆիլմը։ Չկա։ Մեր չկա։ Որտե՞ղ կարա ասած լինի։ Ինչ ես կարա։ Չո՞, էլ չեմ կարա ասեմ, չեմ գուշակի։ Չեմ հիշի կամ։ Ես ախտես։ Գրիր էլի։ Այո, 2-2։ Արտուր Ոսկանյան։ Արա Ոսկանյան։ Ահա, Ալեքսանդր Գրիգորյան։ Ժոլ Թորնյակ։ Սյո, ես չեմ հիշում էլ։ Ահա, Իլշատ Ֆայզունեն։ Ահա։ Սյո։ Չեմ։ Հոլո։ Սյո։ Ֆիլիսա Չամիշ։ Ասա։ Հա։ Նա։ Չի անցա։ Ասա, Արամ Ոսկանյան։ Ասել եմ։ Լուրջ։ Ասել եմ արդեն։ Ինչ կա։ Բան ներ։ Հա։ Անցանք։ Բարսեղյան։ Տիգրան Բարսեղյանի, բայց անունը ո՞նց է։ Ես կարամ ասա։ Աշոտ Բարսեղյան։ Մեկա կարա ես ասեմ։ Ի, ո՞նց շո մասենք։ 4 հատ դաշը։ Չէ, կարո, չէ գնի։ Կարին է գրել։ Բայց իրեքը չի ասի։ Արտուր չէ, ասի Արտուր Ոսկանյան։ Այդ Ոսկանյանը կարծեն ասել արդեն։ Վայ։ Բարբարատ։ Հա բայց ես ասի Աշոտ Բարսեղյան չասաց ինքը։ Հա, եղա եկու, դու երրորդը չասեր։ Դու երրորդը չասեր։ Շնորհավոր եմ քեզ հավտանակ փոխակցությամբ Կարեն ջան։ Մերսի առանձին հավտանակներ։ Որ գա քեզ է գրնի ախտը։ Կանաչ ճանապարհ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հավանեք այս տեսանյութը եւ բաժանորդագրվեք այստեղ։